Գիտեք, հարցը հնչել է սահմանադրության փոփոխության համար։ Այո։ Եվ իմ պատասխանն էլ բխել է հենց այդ տրամաբանությունից։ Երբ մարդիկ, ովքեր մանիպուլացնում են իմ խոսքը, կամ չեն ըմբռնել կոնտեքստը, կամ ապուշ են, որովհետև միայն ապուշը կարող է մտածել, թե ես կարող եմ արդարացնել մեկին, ով գիտակցված կապիտուլյացիա է տարել Հայաստանի Հանրապետությունը, ով հանձնել է իմ հայրենիքը, ով հարձակվել է իմ եկեղեցու վրա և ով իմ երկրի տարածքները թողել է թշնամու կապիտուլյացիայի տակ։ Եվ ինչ է ստացվում, որ այսքանով հանդերձ նա մեղավոր է երրորդ ժամկետի գնալու համար։ Ձեր ասած Էդմոն Մարուքյանին էլ է վերաբերում։ Ակնհայտ է, որ նրանց մոտ իհարկե չի ստացվելու, ձախողվելու են։